Western Armenia TV եթերում մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին իսկ այսօր կզրուցենք հայկական ճարտարապետությունն ուսումնասիրող հիմնադրամի փոխտնօրեն Ժաֆի Քորտոշյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Քորտոշյան։ Ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալություն։ Դուք Շնորհակալ եմ։ Պարոն Խորթոշյան, այսօր ուզում եմ խոսենք մի փոքր Արցախից, այն տարածքներից, որոնք որ գրավվել են Ադրբեջանի կողմից։ Պատմամշակութային ժառանգությունը այդ տարածքերում գտնվող այժմ ինչ վիճակում է, ինչ ինֆորմացիա ունեք այնտեղից։ Այս պահին տեղեկություններ ունեն որ Խարագլուխի գյուղադեղի հատվածում, որտեղ եւ կա Խաչկայերով գերեզմանոց, եւ կա նաեւ Իգիղեցի փոսվածինը այդ հադվածը գտնվում է հենց ադրբեջանական բանագիտ դիաբետոջանտակ անշուշտ دشվար չի գրահել թե ինչա կատարվում այնտեղ հուսով եմ շուտով այդ տարածները նորից հայկական վերահսկողության տակ կանցնեն եւ արդեն մեզ բաց կլինի կլ թե ինչա եղել այդ տարածներում մի այդ եղերություն կա որ փարուխի մոտակայքում կալին խոդ կոչող տարածքում 9-ից 12-րդ տարի հայկան գերեզմանոցը բացվել է եւ այդտեղից սուրս է վերβել միշտանդարյան աջյունները եւ դրանով չի բավարարվել այլ նաեւ այդ աջյունները հազատար աջյունները օգտագործվում է որպես կարոշչա մեխենա կերծ կարոշչա մեխենայի գործիք եւ այդ աջյունները ներկայացում է իբր Երեսուն տարի առաջ այնտեղ անհայտ կորած ադրբեջանցի զինվորների աճույններ։ Իսկ մենք դրա հակառակն ապացուցելու հնարավորություններ ունենք։ Այդ դրա հակառակը արդեն ապացուցված է Իրական ուչա մեջ, որովհետև եւ մարտաբանական գիտնականները, եւ նաեւ այդ տեղանքի ծանոթ տեղացիները հստակորեն այդ վիդեոյի кадրերից արտեն բարձել են որ այդ աճյունները պատկանում է հենց այդ կերեզմանոցի տարածքում են գտնվում եւ այդ պատկանում է այդ կերեզմանոցին աճյուններն են իսկ մնացածը արդեն այսպես է երբ որ դիմացի հակարակորդը ինքը բարոյական ոչ մի սկզբունքի չի հետեւում հետեւաբար դրանից ավելին արդեն ոչ մի կերպ պաստել հնարավոր չէ, որովհետեւ եթե նույնիսկ մենք ուզենք այդ աջունների կարբոնային տեստ անել դրանց տարիքը որոշելու համար, ով է վստահ, որ ներկայացված նկարներինը չեն փոխարինի հենց իրանց տարածքում գտնվող հենց 30 տարի աճ մահացած անցկա անձանց աջունների հետ։ Դրա համար ավելին արդեն անել հնարավոր չէ։ Շատ լավ։ Պարոն Քորտոշյան, մեր հեռուստատեսողին նաև հետաքրքիր է թե այժմ ինչ-ինչ գործողություններ են տեղի ունենում Շուշիի շուշի, ղազանչեցോട് եկեգացու այդ կապված, ինչ որ մի բան փոփոխվել է մեր նախորդ հartzazurisներից հետո, թե ոչ։ հետ Ո՞ր դերակցուներ չկան այս պահին, այսինքն այն նույն զմրծած վիճակում է, ինչ որ էլ արվում է այնպես քողարկված արվում որ հանկարծ ինչ որ տեղեկություն դուրս չկա։ Ես անձամբ այդպիսի նոր տեղեկություններ չունեմ։ Պարզապես վերջին վերջի մի քանի օրը, երբ նաև ევրո խորհրդարանը Ադրբեջանի դեմ որոշում ընդունեց, են այսպես հայկական օժարձանների աւերման հետ կապված, տալբեր կայքերում, այսպես ժողովրդական մեջ դրվեցին, որ հայ, հայկական կոմը և աս անցած 30 տարիների ընթացքում եւ մահմեդական հուշարձաններն է ավիրել եւ նույնիսկ ռուսական եկեղեցի ուղաբար եկեղեցիները վերածել հայ, հայկականի այդտեղ այդ հատվածում նաեւ նշելային սուպովաննեսի եկեղեցին շուշի, որը ի դեպ հենց ադրբեջանացիների կողմից է պայտեցվել պատերազմի ավարտից հետո Ա, այսինքն այսպիսի նորոջներ կան հայտարարություններ են դրանք որոնք պետք է պատասխան պատասխան տրվեն այդպիսի հայտարարություններին Պարոն Քորտոշյան, երբ Ադրբեջանը կողմի տեղի ունեցավ Արցախյան տարածքների օկուպացումը, բոլորիս ի պարզեր, որ հնարավոր են մշակութային արժեքների ոչնչացում, նույն բանը տեղի ունեցել սրանից գրեթե 100 տարի առաջ Արևմտյան Հայաստանում։ Այնտեղ ինչ վիճակում են այժմ մեր մշակութային արժեքները, քանի որ գիտեմ, որ բազմաթիվ անգամներ դիմել են դատարաններ եւ նաեւ Հագայի դատարանում կա որոշակի հարցեր այս մասին մի փոքր խոսենք Իրանական ուչամի մեջ Ադրբեջանը նույնք հայերն էի կատարում ինչը երբ մեծ եղբայր Թուրքիան հարել եւ այս ծրագիրը այս մեծ ծրագիրը ինքն նախատեսված է եղել եւ տերվահուց եւ խորտային Ադրբեջանը արդեն անգախությունից ամիջապես հետո սկսել է այն նույն ոճով որ ինչը կատարել է իր Թուրքիա։ Հետևաբար մեզ համար այո, ճարզ է եւ նաեւ Թուրքիայում մենք ամեն օր շարունակաբար այսօր էլ տեսնում ենք, որ այդ վիճակն է եւ կանք չի արել այսինքն այդ հայկական հուշարձանների ոչնչացումը կան, կանք չի արել եթե 1915-ին այս ամիջապես ցեղասպանությունից հետո տա գրում էր ասենք յուղական եկեղեցիները այրում էին, թալանում էին եւ բանագ եւ բնակչությունը դրանից որոշ ժամանակ անց եւ արդեն սկսեցին այդ ոյեգեցիները օգտագործել որպես պահեստներ, ախորներ եւ այլ դիպիկ առյուծներ 50-ականներին նորից Ա, ալիք սկսվեց պետական եւ ապա թեն պետական ամենապարս մագարտագով եւ բանագիներ գործությամբ սկսեցին Ա, արդեն ոչ թե միայն յուղական եկեղեցիները, այլ յուղերից դուրս գտնվող եւ ավելի ըհ այսպես որտեղ կառուցված եւ միջնադարյան որոնց հանարավոր չէ բարձ գյուղացիների ուժերով ավերել այդ պայթեցումներով եւ բանակի ռմբակոծումներով եւ ամբողջ բանակի ուժներ ներգրավելով ավերեցին նույն այդ տեսի մենք ականեստենք եղել այդ տեսի իրավիճակի հենց նախիջևանում երբ եվ համատարած նախիջևանի տարածքում ադրբեջանական իշխանությունը հիննա հatak ոչնցացրած էին հայկական հուշարձանները եւ դրա ամենավերջի կետը եղավ ճուղայի խաչքարերի գերեզմանոցը, որը եւ բանակի ուժով ավիրեցին եւ ամբողջ քարերը փշրանքների դարձրեցին։ Հետեւաբար եւ Թուրքիայում եւ Ադրբեջանում նույնական են հայկական հուշարձանների ոչնչացումը։ Այստեղ մենք Թեգուզ, Տարբեր Ադյաններ միջազգային Ադյաններ պետք է այո մերզ այն հասանելի դարձնենք, որը նաև կատարվել է վերջերս Ադրբեջանի դեպքում, եւ նաև պետք է մենք այդ նույն ադյաններին դիմենք արեմն դյան Հայաստանի դեպքում, որովհետեւ նույն Թուրքիան ինքը Լոզանի պայմանագրով ինքը պարտավորվել էր հայկական և փոկրամասությունները, և գերեզմանոցները, և եկեղեցիները, և հուշարձանները պահպանել, որը չի կարարել, բայց նաև միջազգային անդիանների պետք է հասկացնենք, որովհետև փորսը նաև այսօր ցույց է տալիս, որ հայկական հուշարձանների պահպանության միակ ձևը դա այդ հուշարձանների այդ մշակույթի, այդ ժառանգության Ա, ստեղծող ժողովրդի այդ այդ տարածքում իր բնիկ իր հայրենիքում ազատ ապրելու, անխաթար ապրելու իրավունքի ապահովումն է։ Նա է իր ժառանգության տերը եւ նա է միակը, որը կարողանա այդ ժառանգությունը պահպանել։ Ղարаղլուխում կամ Փարուխում մի օր թե գուս Ադրբեջանը մուտք գործել եմ տեսանք փարոխում եւ ինչ կատարվեց հենց փարոխի գերեզմանոցում եւ նաեւ այս պահին ես կարծում եմ քարագլուխի հենց միշտադարյան գերեզմանոցում այդ խաչքարերի այդ գերեզմանոցում այդ նույնը կատարում են ես աշու շնորհակալ եմ կարող քարագլուխ գնելու համար արցախի հանրապետության այ պատմական միջավայրի պահպանության ծառայության բուհակի դոնորային Արմին Հայրապետյանին Թեգդեմփերը ներ իր հետ մի օրվա մի քանի ժամվա ժամանակ ունեն էինք եւ նա ինձ այս ասեց՝ «կուզես գնանք ցար գելու»։ Ինչի՞ չէ։ Եվ դա ճակատագրական եղավ, որովհետեւ մեր այցից հետո մի քանի ժամ այցից հետո այնտեղ տեսանք, որ եւ պետք էր աշխատանք տարվել, որովհետեւ այդ մի քանի ժամվա մեջ հնարավոր չի, չէր եւ այդ բոլոր հուշարձանները նկարել ուսումնասիրել։ ուսում Դրանից հետո նաեւ այդ բոակը ինքը նույն ամսվա մեջ մեծ խմբով, արշավախմբով գնացել էին եւ այնտեղ ուսումնասիրել էին, նկարել էին, մաքրել էին որոշ արժանագություններ եւ այդ և, այդ նյութերը այս պահին ճակատագրական են, որովհետեւ ես կարծում եմ Patmutyan այդ հայտհավածը ադրբեջանը նորից փորձելու է կամ եւ արդեն շարունակում է ա վերել իսկ մեզ մնում է այդ տարածքից թեգուս թղթի վրա մեր Patmutyan մի հայտհավածը թեգուս թղթի վրա ֆրկելა Բարոն Քորտոշյան, չնայած նրան, որ միջազգային դատարանների կողմից զսպող մեխանիզմներ են կիրառվում, ինչպես Թուրքիայի, այնպես էլ Ադրբեջանի վրա, սակայն սա որքանով է ազդում ըստ ծես եւ ինչ ունի այս պարագայում անելու ինչպես Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարությունը, այնպես էլ Հայաստանի Հանրապետության։ Դերևս զսպող չեն այդ միջչարումները, որովհետեւ նրանք հայտարարություն են դատարանների շատ կարևոր որոշումներին բայց զ سپورը գալինյան դեպքում երբ որ մենք այդ դադարանի որոշման հիման վրա եւ նոր ավերումների փաստերի հիման վրա մենք կարողանանք դիմել հենց մակի անվտանգության խորհրդին որը իրականում չի մեջ այսօր պարակտված է որովհետեւ արդեն այդ մակի անվտանգության խորհրդի մեջի անտամները հիմնական անտամները իր արդեմ լարվածություններ ունեն, բայց մենք պիտի չխուսափենք դրանից եւ մեր նոր փաստերը, աւերումների նոր փաստերը, որոնք եղած պետք է լի, լինեն Տեղդեմբերի 7-ի այդ որոշումից հետո, պետք է ներկայացնենք։ Ես նոր 3 մի փաստ ունեմ, որը դեռ մշակման, այս մի քանի օրը կմշակեմ եւ կներկայացնեմ հանրության հաշուշտ եւ եթե օկտոբեն այլ մարմիններ բանանց հուսային արծախի բանանց գյուղի եկեղեցու գյուղամեջ սուրկրիկոլուսավրիչ եկեղեցու ադրբեջանցիների կողմից նկարահանված վիդեոյից երևում է որ ավիրելեն մղդուչան ավազանը Անշուշտ վիդեոն չեմ կարող ասել որ թվականի է կամ բարձենք տալ է, բայց այս վերջին նոր արված վիդեոյը մի գերցին այո, կանգուն է որոշչապով, բայց եւ մայրդուքի ռադիոան ազերված է ամբողջությամբ եւ պռծված է, Երևումը պռծված է խորանի հատվածը։ Սա օրինակ նոր մի տեսակություն է, որը շուտով նաեւ կհարաբարակեն։ Ա, ա Պարոն Քորտոշյան, իսկ հիմնադրամը այժմ ինչ աշխատանքներով է զբաղվում եւ ապագայում ինչ նորություններով հանդես կգա։ Շուտով, ամսի 21-ին, ապրիլի 21-ին կլինի Հայաստանի Պատմության Գրքաշարի, որը ընդգրկում է ամբողջ մեծ հայկի տարածքը եւ գավառ առ գավառ ներկայացնում է այդ այդ տարածքում գտնված այսօր պահպանված հուշարձանները եւ նաեւ դրանց մասին պատմական տեղեկությունները, լույս կտեսնի Ախնուս հաթորը եւ նրա շուրան դեսնելին լինելու ապրիլի 21-ին սահինգերորդ հաթորն այդ քրկաշարին եւ այդ քրկաշարի աշխատանքները շարունակվում են զուգահեռաբար եւ դաշտային ուսումնասիրությունն է կատարվում տվյալ տարածներում, որը պատրաստվում է հրատարակվել եւ նաեւ գրադարան արխիվային ուսումնասիրություններ են կատարվում շուտով այսօր տպարան հանձնուեց Սամվել Կարապետյանի 2002 թվականից պատրաստ, ցական չհարարակված, Խոսրովի արքելոց ուղեցույցը շատ ծիրուն դիրքեր ինքը լինելու եւ այնտեղ երթուղի կա, թե որտեղից կարելի է Խոսրովի արքելոցը շրջել, որտեղ կարելի է գիշերել եւ մի քանի երթուղիներ տարբեր հատվածներից եւ Ուրցաձորից եւ Գառնի Գառնից և նաև եւ հաշարժանների այնտեղ պահպանված հաշարժանների մասին տեղեկություններ կան եւ կենտանական աշխարհի եւ բուսական աշխարհի շատ հետաքրքիր փոքրիկ ինքը գրկույկ է ուղեցույց է եւ հնարավորություն կտա շրջելու հենց այդ գրկույկում շրջելու խոսրովի արկելոցում արքել, այս տարի հնարավորություն ունեցանք վերախմբագրելու այդ գրկույկը եւ ի համեմատ Սամվելի, որտեղ Սամվելը իր Արշավային գործը եւ սկսել էր հենց Խոսրովի, ինքը հուշարձանները սիրել էր, սիրահարվել էր Խոսրովից, Մանուկյան դալիների 15-16 տարեկանից, խորհրդանշական գլնի գլինի շուտով կհարাতարակվի։ Տերեւս այս առիշալի նորույթով էլ եզրափակենք այսօրվա մեր հաղորդումը, շնորհակալ ենք ձեզ հաճա զրույցի համար։ Ես էլ շնորհակալ։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում մենք զրուցում էինք հայկական ճարտարապետությունն ուսումնասիրող հիմնադրամի փոխտնօրեն Ռաֆիկ Գորտոշյանի հետ։ Կհանդիպենք